Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության համաճարակաբանության վարչության պետ Ռոմելա Աբովյանին։ Բարև ձեզ, Տիկին Աբովյան, շնորհակալ եմ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Տիկին Աբովյան, վերջին 2-3 շաբաթների ընթացքում ակնհայտ է, որ Հայաստանը կրկին հայտնվել է կարմիր գոտում։ Ինչով է սա պայմանավորված և ինչ կանխարգելիչ աշխատանքներ են իրականացվում այս պահին։ Շնորհակալություն, նախ նշեմ, որ ամբողջ աշխարհում լարված է համաճարակային իրավիճակը կորոնավիրուսային հիվանդության առումով, այդ թվում դուք իրավացիք Հայաստանի Հանրապետությունում վերջին 14 օրվա ընթացքում, եթե համեմատենք նախորդ 14 օրվա հետ, մենք ունենք 119%-ով դեպքայնության աճ, դեպքերի թիվը աճում է շատ արագ, այսինքն աճի տեմպը բավականին արագ է։ Ցավոք պետք է նշեմ, որ բավականին աճը գրանցվել նաև մեր վերարտադրողական ցուցանիշի հետ կապված, եթե մենք ունեինք հունվար ամսին 1-ից ցածր ցուցանիշ, ինչը խոսում էր դեպքերի նվազման եւ որոշակի կայունության հետ, կայունության մասին, ապա այս պահի դրությամբ մեր վարակի վերարտադրողական ցուցանիշը 1-ից բարձր է, առավել եւս ասեմ, որ վերջին 7 օրվա հաշվարկով մենք ունենք արդեն 1.55 վարակի վերարտադրողական ցուցանիշ, ինչը նախանշում է, որ մոտակա 7 օրվա ընթացքում, եթե չձեռնարկվեն կանխարգելիչ եւ հակամաճարակային միջոցառումներ մասնավորապես, եթե բնակչության կողմից չբարձրացվի զգոնությունը անվտանգության կանոնների պահպանման նկատմամբ, մենք կարող ենք ունենալ լրացուցիչ 5000-ից ավել դեպք առաջիկա 7 օրերի ընթացքում։ Տիկին Աբովյան, այդ քիչ առաջ արդեն հայտնի դարձավ այսօրվա տվյալները կորոնավիրուսի, շուրջ 317 դեպքի մասին է խոսում, նաև կիրակի օր ունեցանք 400-ից եւ ավել, եւ քիչ առաջ խոսելու ընթացքում հենց մեր գործընկերները նշում էին, որ բավականին քիչ է, երևի տենդենս կա, հաշվի չառնելով, որ ոչ աշխատանքային օրեր էին, հա, խնդրում եմ այս առումով եւս, որովհետեւ սա եւս կարող է զգոնությունը թույլատրել հանրության շրջանում։ Դուք իրավացիք հիմնականում ոչ միայն այս շաբաթ կիրակի, այլ նախորդ շաբաթ կիրակիների ընթացքում հիմնականում դիմելիությունը բավականին քիչ է, այսպես ասած բնակչությունը հիմնականում ավելի շատ սպասում են այդ շաբաթ կիրակին անցնելուն եւ դիմում են երկու շաբթի եւ աշխատանքային օրերին, դրանով է պայմանավորված ուրեմն դեպքերի թվի, այսպես ասած, հա, հարաբերական նվազումը այդ երկու օրերի հետ կապված։ Ինչ վերաբերվում է ընդհանուր, կարող եմ նշել, տեստերի դրական արդյունքներին, այսինքն տեսակարար կշռին, ապա մենք ունենք նաև այստեղ աճ, եթե մենք ունեինք հունվար ամսին 5-ից 6% դրական տեստերի տեսակարար կշիռ ընդհանուր կատարված տեստերի մեջ, ապա այդ թիվը 2 անգամ ավելացել է, 2 անգամ եւ ավելին, այսինքն մենք ունենք 14%, եւ պետք է անպայման նշեմ, որ այս 14%-ի մեջ են ներառված նաեւ այն տեստավորվող անձանց թիվը, ովքեր Հայաստանի Հանրապետությունն են, մուտք են գործում Հայաստանի Հանրապետություն կամ սահմանից գնում են դեպի այլ երկրներ։ Ընդհանուր առմամբ, եթե դիտարկենք ախտանշան ունեցող անձանց տեսակարար կշիռը տեստերի ընդհանուրի մեջ, ապա մենք ունենք 40%-ից ավել, որը բավականին լուրջ ցուցանիշ է։ Տիկին Աբովյան, իսկ մահվան ելքերի առումով ի՞նչ տենդենս է նկատվում։ Այս պահի դրությամբ մահաբերությունը 1.8 է Հայաստանի Հանրապետությունում, առանձնապես փոփոխություններ չկան այս առումով, բայց պետք է նշեմ, որ միջազգային տվյալների համաձայն հիմնականում, երբ որ գերծանրաբեռնվում են բժշկական կազմակերպությունները եւ կտրուկ աճ է դիտարկվում հիվանդացության ցուցանիշի, մահերը ավելի ուշ են արձանագրվում, այսինքն հիվանդացության տեմպի աճից 2 շաբաթ անց մոտավորապես այդ ժամանակահատվածում, եւ սա էլ է շատ կարեւոր այն առումով, որ մենք պետք է խիստ հետևենք անվտանգության կանոններին բոլոր վայրերում, թե բաց տարածքներում, թե փակ տարածքներում, որպիսի մենք չունենանք այն իրավիճակը, ինչ ունեինք ուրեմն աշնան ժամանակահատվածում։ Տիկին Աբովյան, ՀԿ-ն դեռևս տարեսկզբին հայտարարեց, որ վիրուսի 3-րդ ալիք է սպասվում, նաև խոսվեց, որ նոր ենթատեսակներ են շրջանառվում, բրիտանական, անգլիական, հա, այդ նոր ենթատեսակների վարակման առումով մենք Հայաստանում գրանցել ենք նոր ենթատեսակներով։ Ասեմ, որ այս պահի դրությամբ ոչ չենք գրանցել, սակայն այո, դուք իրավացիք, ՀԿ-ն դեռևս ձմեռվանը ցուրտ եղանակներին, դեպի ձմեռվա ցուրտ եղանակները արդեն ահազանգում էր բոլոր երկրներին, որ պետք է բարձրացնել զգոնությունը եւ խստ
արվեստորեն հետևել բոլոր կանխարգելիչ և հակամաճարակային միջոցառումների իրականացման և պահպանման գործընթացին, քանի որ բացի նրանից, որ մենք կարող ենք ունենալ երրորդ ալիք, նաև չմոռանանք, որ մենք գտնվում ենք սուրշնչառական վարակների և գրիպի սեզոնում, այս սեզոնի ընթացքում կարող ենք ունենալ նաև ուրեմն գրիպի շրջանառող, այսինքն ունենք արդեն գրիպի շրջանառող շտամեր, և նաև ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում արդեն գրանցվել է 3 դեպք գրիպի H3 տեսակի, ենթատեսակի և կորոնավիրուսի հետ համակցված 3 դեպք։ Տիկին Աբովյան, որն է այսօր գրիպի շրջանառող վիրուսը և ինչ տենդենց կա այս առումով։ Ասեմ, որ այս սեզոնի ընթացքում շրջանառում է գրիպ A-ի H3N2 ենթատեսակը, և նշեմ, որ ունենք նաև համավարակ կորոնավիրուսային հիվանդության հետ, 3 դեպք ունենք, երբ պացիենտը ունի և H3 և COVID հարուցիչներ։ Ներկա պահին ունենք որոշակի ակտիվացում սուրշնչառական վարակների, նաև շտապ օգնության կանչերի ավելացում ունենք, ինչը նաև պետք է լինի կանչ և հորդոր բնակչությանը, որպիսի այն անձինք, ովքեր չեն պատվաստվել գրիպի դեմ, ձեռնամուխ լինեն պատվաստվելու առումով, քանի որ երկու հարուցիչները միասին կարող են ուղղակի ծանրացնել, եթե արտվարակվի, ծանրացնել տվյալ պացիենտի կլինիկական ընթացքը։ Տիկին Աբովյան, ըստ էության մենք կարող ենք արձանագրել, որ արդեն թևակոխել ենք կորոնավիրուսի երրորդ ալիք, այս առումով այդ վիրուսը որևէ մուտացիայի ենթարկվել է թե ոչ, նույն այսպես ախտանշաններով է այդ վիրուսը ի հայտ գալիս, թե ախտանշանները որոշակի առումով փոփոխվել են։ Ախտանշանները նույնն են, սակայն պետք է նշեմ, որ բավականին ծանր և ծայրահեղ ծանր պացիենտներ են ընդունվում բժշկական կազմակերպություններ, ինչը կարող է պայմանավորված լինել ինչպես երկարատև տան պայմանում մնալուց և ավելի ուշ բժշկական կազմակերպություններ դիմելուց, այնպես էլ տնային պայմաններում ոչ բժշկի ցուցումով տարատեսակ բժշկական օգնություն և սպասարկում ստանալուց, մասնավորապես պետք է նշեմ, որ հակամանրային դեղորայք է նշանակվում հարևանի, բարեկամի կամ նույն պացիենտը ինքն է այդ դեղորայքը ընդունում, ինչը ավելի վատացնում է վիճակը և ծանր վիճակով պացիենտները ընդունվում են բժշկական կազմակերպություններ։ Ի դեպ, շատ ճիշտ նշեցիք, Տիկին Աբովյան, որովհետև զգոնության թուլացմանը կարծում եմ նաև նպաստել այն, որ վարակված հիվանդից, հարևանից կամ տանաթամից լսում եմ, որ ամեն օր վիտամին D խմելով դու քեզ ապահովագրում ես, այսպես ասած, կորոնավիրուսով հիվանդանալուց, այս առումով ևս խնդրում եմ մեր բնակչությանը որպես մասնակից ձեր խորհուրդը։ Խորհուրդս հետևյալն է, որ կորոնավիրուսային հիվանդության ախտանշան ունենալիս, այսինքն ջերմության բարձրացում, հազ, դժվար շնչառություն, պարտադիր պետք է դիմել տարածքային ամբուլատոր պոլիկլինիկ կազմակերպություն կամ դիմել բժշկական կազմակերպություն, որտեղ իրականացվում է կորոնավիրուսային հիվանդության տեստավորում և բուժում։ Մեր տրիաժ կենտրոնները ուրեմն նշում են, որ հիմնականում պացիենտները, այ ճիշտ նշեցիք, բուժումը ստանում են, այդ վիտամինային բուժումը ստանում են լսելով կամ որոշակի բուժման թերթիկի շրջանառության արդյունքում, ինչը ուղղակի անթույլատրելի է, քանի որ վիտամիններով բուժում իրականացնել տան պայմաններում և չհետևել կլինիկական ընթացքին, դա կարող է բերել լուրջ հետևանքների։ Հորդորս հետևյալն է, պարտադիր դիմեք ձեր սպասարկող պոլիկլինիկա և ստացեք բուժումը միայն բժշկի կողմից ցուցված։ Տիկին Աբովյան, հնարավոր է կորոնավիրուսով վարակվել և որևէ ախտանիշ ըստ էության ի հայտ չկա։ Բնականաբար հիմնականում երեխաների շրջանում է, երբ երեխան կարող է լինել COVID-ի հարուցիչի կրող, սակայն որևէ ախտանշան չունենա և տարածի վարակը շրջապատում, ինչպես նաև մեծահասակների մոտ այո արձանագրվում են դեպքեր, երբ հիվանդությունը անցնում է անախտանշան և դա է հիմնական խոչընդոտը, որ հնարավոր չի լինում պարզել ընդհանուր տարածվածությունը, հա, բնակչության շրջանում, թեպետ ասեմ, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը որպես այդպիսին առաջարկ չունի մասսայական տեստավորումը իրականացնելու և այլն, քանի որ պետք է յուրաքանչյուր միջոցառում ունենա իր նպատակը։ Մենք ունենք հաստատված նախարարի հրամանով
դեպքի ստանդարտ բնորոշում եւ տեստավորման ենթակա են այն մարդիկ, ովքեր որ համապատասխանում են դեպքի ստանդարտ բնորոշմանը եւ յուրաքանչյուր անձ կարող է այդ ախտանշաններ ունենալիս դիմել նորից կրկնեմ ամբուլատոր պոլիկլինիկ կազմակերպություն, տեստավորվել եւ ստանալ բուժում, եթե թեթեւ ընթացք է տան պայմաններում, իսկ ավելի ծանր ընթացքի դեպքում բուժումը կարող է ստանալ համապատասխան բժշկական կազմակերպություններում։ Տիկին Աբովյան ասում են, դե ես մի անգամ վարակվել եմ, հաստատ 6 ամիս այդ իմունիտետ ունեմ, հակամարմինները կան իմ օրգանիզմում, սակայն դա եւս այսպես հաստատված չի, նաեւ այդ առումով հնարավոր է երկրորդ անգամ վարակ վել 6 ամիս հետո, կամ առհասարակ այդ ստանդարտները իրականում գործում են, թե ոչ։ Ասեմ, որ այդ հարցը օրհասական է եւ քննարկվում է նաեւ միջազգային կազմակերպությունների եւ ԱՀԿ փորձագետների հետ։ Ամբողջ աշխարհում դեռևս չկա ապացուցողական հիմք կրկնավարակի առկայության կամ բացակայության վերաբերյալ։ Նշեմ, որ դեռևս առողջապահության համաշխարհային կազմակերպությունը չունի նաև դեպքի ստանդարտ բնորոշում, թե որ դեպքերը կարելի է համարել կրկնավարակ, եւ այսպես ասած հիվանդ անձինք եւս այս պայտրությամբ, քանի դեռ չկա ապացուցողական հիմք, կարող են ռիսկի ենթարկվել կրկին անգամ վարակվելու տեսականորեն։ Այդ իսկ պատճառով նույն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը եւ ամբողջ աշխարհում բոլոր երկրները հորդորում են անգամ հիվանդությունը տարած անձանց պահպանել անվտանգության կանոնները, ինչ վերաբերվում է իմուն համակարգին, այդ հակամարմինների առկայությանը եւ այլն, ասեմ, որ իմուն համակարգը շատ բարդ համակարգ է եւ որևէ մեկը չի կարող ասել, թե ինչքան ժամանակ կարող են այդ հակամարմինները լինել, քանի որ դա առանձնահատկությունից է կախված տվյալ անձի օրգանիզմի։ Մեկ անձի մոտ կարող է դա տևել 3 ամիս, 2 շաբաթ, կան անգամ գրականության մեջ տվյալներ, որ մինչև 8 ամիս, եւ կան նաեւ դեպքեր գործնականում, որ նույն ժամանակահատվածում վարակված եւ առողջացած անձանց մոտ, մեկ անձի մոտ հակամարմինները պահպանվել են օրինակ 3 ամիս, մյուս անձի մոտ ընդամենը 1 ամիս, եւ որևէ մեկը չի կարող կանխատեսել, թե ինչքան կարող է պահել, ուրեմն ինչքան կարող են մնալ այդ հակամարմինները եւ ինչ քանակությամբ օրգանիզմում։ Ի վերջո հանգում ենք նորից այն հիմնական ստրատեգիկ ուղղությանը, որ ամեն դեպքում պետք է պահպանել անվտանգության կանոնները, եւ այդ անվտանգության կանոնների պահպանումը այդ 3 պարզ միջոցառումները միասին կարող են կանխարգելել վարակումից, դա ձեռքերի ախտահանումն է կամ լվացումը օճառով եւ ջրով, դիմակի կրումը եւ նաեւ սոցիալական հեռավորությունը։ Տիկին Աբովյան, հաշվի առնելով նաեւ որ սուր շնչառական վարակների սեզոնն ենք թևակողել, ինչպես տարբերել, հա, առաջին ախտանշաններով կորոնավիրուսի ախտանշաններ են, թե սուր շնչառական վարակների։ Ասեմ ձեզ, որ մենք երկու դեպքում էլ ունենք ստանդարտ բնորոշում եւ բոլոր բժիշկները տեղյակ են այդ ստանդարտ բնորոշմանը, եւ տվյալ անձը, եթե դիմի բժշկական կազմակերպություն, բնականաբար այնտեղ ուրեմն ախտորոշումը կդրվի համապատասխան նախարարի հրամանով հաստատված դեպքի բնորոշմանը։ Այսինքն երկու դեպքում էլ դիմել, երկու դեպքում էլ պետք է դիմել բժշկական օգնության եւ սպասարկման եւ ինքնաբուժմամբ, եւ հատկապես նորից կրկնեմ, հակամանրային դեղորայք չօգտագործել, քանի որ հակամանրային դեղորայքը ցուցված չէ վիրուսային հիվանդությունների բուժման համար։ Տիկին Աբովյան, առադառնանք նաև վակցինացիային, դեռևս նոյեմբեր ամսից արդեն նախկին նախարար Արսեն Թորոսյանը հայտարարեց, որ Հայաստանը ակտիվորեն ներգրավված է այդ վակցինացիան Հայաստան տեղափոխելու հետ կապված, այսօր արդեն Հայաստանում ինչ չափով է վակցինացիա իրականացվում, գիտեմ, որ ավելի խոցելի տարիքի խմբի մարդկանց են առաջին հերթին վակցինացիայի ենթարկում, այս առումով ինչ իրավիճակ է այս պահին։ Ասեմ, որ առաջնահերթ պատվաստումների հարցը առաջնահերթ խնդիր է, եւ տարբեր միջազգային կազմակերպությունների, COVAX Facility հետ եւ նաեւ արտադրողների հետ քննարկումներ են իրականացվում, եւ շատ մոտ ապագայում նաեւ ձեռք կբերվեն այլ պատվաստանյութեր, այս պահի դրությամբ նախարարի հրամանով հաստատված են այն ռիսկի խմբերը, ընդ որում ռիսկի խմբերը բաժանված են երկու փուլի, առաջին փուլում ընդգրկված են օրինակ բերեմ, հա, բուժաշխատողները, սոցաշխատողները, եւ երկրորդ խմբում այլ պետական կառույցի աշխատակիցները, որոնք ըստ հերթականության կպատվաստվեն։ Այս պահի դրությամբ հիմնական ռիսկի խումբ հանդիսացող բուժաշխատողների պատվաստումային գործընթացը մեկնարկել է, սակայն այդ
իրականացում է Սպուտնիկ V պատվաստանյութով, որը նվիրաբերվել էր Ռուսաստանի Դաշնության կողմից, և շատ մոտ ապագայում նաև մյուս ռիսկի խմբերը կընդգրկվեն, երբ որ երկիրը արդեն պատվաստանյութը ձեռք կբերի։ Այս պահին, այսինքն, Հայաստանում Սպուտնիկ V-ն է դեռևս։ Այս պայմանությամբ Սպուտնիկ V-ն է, բայց նաև քննարկվում են այլ պատվաստումներ երկիր ներբերելու հարցը, և եթե կլինի նորություններ, բնականաբար դուք տեղյակ կլինեք։ Տիկին Աբովյան, նաև հետաքրքիր ինչ ծավալի պատվաստումներ են անհրաժեշտ, որպեսզի Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությունը, այսպես ասած, իմունիտետ ձեռք բերի, ունեք նման վիճակագրություն, տվյալներ։ Նախ ասեմ, որ այսօր ամբողջ աշխարհում այդ արտադրված պատվաստանյութերի կիրառման նպատակը ոչ թե մասսայական իմունիտետի ձևավորումն է, այլ 100%-ով ծանր դեպքերի և մահվան ելքերի կանխարգելումը։ Այսինքն, այն անձը, ով պատվաստվել է, դա դեռ չի նշանակում, որ այդ անձը չի կարող լինել վարակիչ և չի կարող տարածել վիրուսը շրջապատում։ Պատվաստումների նպատակը, նորից կրկնեմ, ծանր դեպքերի և մահվան ելքերի 100%-ով կանխումն է։ Տիկին Աբովյան, և վերջում կուզենայի նաև ձեր հորդորը մեր ազգաբնակչությանը ևս մեկ անգամ այդ կանխարգելիչ միջոցառումներին, որպիսի հետևեն, նաև այդ մենք գիտենք, որ չքաղաքականացնելով հարցը հանրահավաքներին շատ դեպքերում չի պահպանվում այդ սոցիալական հեռավորությունը, այլ սանիտարահիգենիկ միջոցները, հա, այս առումով որպես մասնագետ, որպես առողջապահության նախարարության ներկայացուցիչ, ձեր հորդորը մեր հայրենակիցներին։ Հորդորը հետևյալն է, որ պարտադիր պետք է պահել անվտանգության կանոնները, բազմիցս մենք մեր վերլուծություններով ապացուցել ենք, որ դիմագի կրումը, ինչպես և միջազգային տարբեր գիտական, հետազոտական աշխատանքների արդյունքում արդյունավետ միջոց է, ձեռքերի ախտահանում և սոցիալական հեռավորության պահպանումը կարող է կտրուկ նվազեցնել մեր երկրում նոր դեպքերի աճի տեմպերը, և այստեղ շատ կարևոր է բոլոր տեղերում, հա, հատկապես փակ կազմակերպություններում, այդ տոնավաճառներում, մոլերում, որտեղ բացարձակապես այդ կանոնները չեն պահվում, մենք բոլորս, այդ թվում նաև և առողջապահական համակարգի ողջ անձնակազմը և տարբեր պետական կառույցները, ովքեր արդեն 1 տարուց ավել պայքարում են այս հիվանդության դեմ, ինչու չէ նաև մեր բնակչությունը, բնականաբար հոգնել ենք, բայց որպիսի կարողանանք անցնել նորմալ ընթացք, նորմալ կյանքի, պարտադիր պետք է մի փոքր նորից ջանք գործադրենք և պահելով այդ անվտանգության կանոնները փորձենք կանխել և չդառնա այն պատմությունը, ինչ որ մենք ունեինք հոկտեմբերի ամսին, երբ որ առողջապահական համակարգը այնքան գերծանրաբեռնված էր, որ մենք հերթերի մեջ ունեինք անձինք, ովքեր սպասում էին իրենց հերթին բժշկական օգնություն և սպասարկում ստանալու համար։ Տիկին Աբովյան, եթե առկա վիճակագրությունը շարունակվի, այսինքն դեպքերի տենդենսը շարունակվի աճել, հնարավոր է, որ գնանք առավել խիստ սահմանափակումների, ինչպիսին ունեինք նախորդ տարի։ Ելնելով համաճարակային իրավիճակից, առողջապահության նախարարությունը պարբերաբար մշակում է առաջարկներ սահմանափակումները խստացնելու կամ մեղմացնելու ուղղությամբ, այս պահի դրությամբ դեռևս խստացման ուղղությամբ առաջարկությունների մասով դեռևս ոչինչ չկա, քանի որ հիմնական ստրատեգիկ ուղղությունը դա վերահսկողական գործառույթի ուժեղացումն է և բնակչության լայնածավալ իրազեկման արդյունքում հասնելը նպատակին, և մի պարզ կանոն կա, որ բոլորը այդ բնակչության լայն զանգվածներում քննարկվում են, այ կարող են նորից գնանք լոկդաունի և այլն, դա կախված է մեզանից, եթե մենք պահեցինք անվտանգության կանոնները, եթե նույն գործատուն կազմակերպության ղեկավարը պահպանի այդ անվտանգության կանոնները և հետևի բոլոր այն կարգավորումներին կորոնավիրուսային հիվանդության կանխարգելման, մենք դրա անհրաժեշտությունը չենք ունենա։ Շնորհակալ եմ ձեզ, Տիկին Աբովյան։